Liberty's ახალი პროექტის ფარგლებში ადგილობრივ მოსახლეობასთან შეხვედრები გურიის Liberty-ի նոր նախագծի շրջանակներում տեղի բնակիչների հետ հանդիպումները շարունակվեցին Գուրիայից եւ Մեստիայից հետո Տկիբուլիում։ Ազգային գրատարանի տնօրեն Գեորգի Կեկելեդեն եւ գրող Դաթո Տուրաշվիլին ողջունել են հավաքված տարեսներին եւ երիտասարդներին։ Ըստ Դաթո Տուրաշվիլի, վերջին շրջանում տարբեր հանդիպումներ են անցկացվել հիմնականում երիտասարդ ցերենտի հետ, իսկ տարեցները մնում են տեսադաշտից դուրս։ Այս ձևաչափը ավակ ցերենտի Փորձեկիսելու լավագույն միջոցն է։ Վեց շրջանների բնակչություն արդեն հանդիպել է իրենց համար հետաքրքրող մարդու Արևելյան Վրաստանում նախատեսված է 3 հանդիպում ևս։ Ես շատ եմ ճանապարհորդում Վրաստանով եւ հաճախ եմ հանդիպում երիտասարդների եւ ինձ շատ դուր եկավ, երբ ինձ հիշեցնում էին, որ կան այդ տարիքի մարդիկ, ովքեր արդեն երիտասարդ չեն եւ գիտեն, որ աջակցության եւ տարական հարաբերությունների կարիք ունեն։ Եւ ես շատ ուրախ եմ, որ նման հանդիպում տեղի ունեցավ, մենք շատ էինք խոսում եւ նրանք շատ էին խոսում։ Եվ ամենակարևորը, ես տանում եմ այն, ինչ մեզ բոլորիս պակասում է։ Դա նրանց ջերմության վերաբերմունքի եւ սիրո փորձն է։ Մաթի սիտվո դա, մաթի դամոգի դեպուլեմա դա սիղարում։ Հանդիպումը շատ հետաքրքիր և առանձնահատուկ էր, և ես վստահ եմ, որ այսօր երկար կհիշվի։ Այստեղ հավաքվածների կողմից և դա մեծ խթան կհանդիսանա նրանց հետակա գործունեության մեջ։ Այսօր իմ կյանքում որոշակի օր է այն առումով, որ այսօր եմ ինձ մեկ անգամ ևս ցույց տվեց, որ ես ծեր չեմ եւ դեռ կարող եմ ինչ որ բան անել։ Հանդիպումները նոր ձևով Liberty նոր ռազմավարության մի մասն է։ Նոր Liberty-ն հանուն նոր կյանքի ռազմավարության եւ սոցիալական պատասխանատվության ծրագրի շրջանակներում Liberty-ն նախատեսում է մոտ ապագայում իրականացնել մի շարք հուզիչ եւ անհրաժեշտ նախագծեր բոլոր տարիքի մարդկանց համար։